Պետրոս, դու տեսել ես մարդը երեխա լինի, բայց մորուք ունենա։ Տես բան կարա լինի։ Նայում ես, ասեք, դիմագծերով հələ չձևավորված, այնպես կայացման փուլում գտնվող պատանի ոնց որ լինի։ Հայացքը նայում ես, այնպես մանկական, տենց չձևավորված, բայց մորուք ունի։ Էդի, ասենք, անոմալիա է, չէ՞։ Բայց հետո կենսագրությունն ես նայում ես, չէ, այ ախպեր, էս երեխա չի։ Երեխա չի։ Մեծ տղա է, 35 տարեկան, դաժե չի էլ ամուսնացել, որ ինքը երեխա ունենա։ Ուզում է ինքը միշտ երեխա մնա, էլի։ Բայց երեխա երեխա ասում ես, հենա ինքն էլ է հասցրել, ոնց որ շատ ուրիշները, արանքը ճղի 2017-19 թվականներին գնա սահմաններից վեր ծրագրի շրջանակներում իրականացնի Թուրքիայում մի հատ հատուկ ճամփորդություն եւ վերապատրաստում, կրթական, հետազոտական մի հատ ծրագրի մի բան, որը ժամանակին ֆինանսավորվել է Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի թագավորության կառավարության կողմից։ Բա, ասում ես, երեխա երեխա, բայց արդեն լավ էլ Նատաշկա։ Տես մի հատ էլ մենք բան, ասին Նատաշկա, կներես Պետրոս ջան, լավ, էդի Նատաշկան կներես, կներես։ Թրքաշկա, թրքաշկա։ Տես մի հատ թրքաշկա էլ Ռուբինյանն էր, չէ՞։ Նա էլ էր ոնց որ էս նույն ծրագրով էիք, չէ՞։ Տարբեր ժամանակներ է, թե միասին եք գնացել թուրքերի մոտ վերապատրաստվելու։